Նիկոլ Փաշինյան։ Բարև։ Լսիլը, էտա զանգին քնից հանին, այսինքն քնաշ է, էլի, պառկած էի մեշկի վրա, էտա Արսեն Թորոսյանի կնիկն հյուր ա եկել, էլի։ Ես իրա գլուխն եմ շոյեմ, ինքն էլ զբաղված ա։ Ավելի ճիշտ ինքը չի, իրա բերանն ա զբաղված։ Էտա կադր ա գնայեմ, պարա Փաշյան, Պաբլիտո, մեծագույն, մեր գերագույն անկոտրելի Նիկոլ։ Կացել ես կնգաթ հետ էտա որոտան, խա, որոտան ա դորա, նստել եք էտա կաչելկի վրեն, յանի ձեր մոմենտով, ռասլաբիցա եք եղել, խա, այցելեցինք Որոտան, Սյունիք, եսիմինչ։ Իմ ալ բացատրեմ, մեր անկոտրելի վարչապետ, պարա Փաշյան, էտա որ քո կնգա հետ կեթաս ինչ-որ տեղ, խա, դու մի մոռացի, որ գոյություն ունի ամուսնական պարտք։ Պարտք։ Գոնե մատ չի կայնում քո մոտ, հասկնում եմ։ Գոնե մատով, մատով, մատ։ Խաղա դրա ուղղահայաց ժպիտի հետ։ Էդի ղզղները, էդ ղռերի կատուն։ Հելե կպեն արցախցի Տաթևիկին, ասում ա, դու ոչիլ ես։ Չի կարելի, պարոն վարչապետ, պարոն Պաբլիտո Փաշյան, մեր Էսկոբար, խա՞։ Որ ես չասեն, ես էտա սուտ ա կսեմ, էլի, քու էտա երեխաների մորից ավելի բեթար ոչիլ և ոչիլ չտսնող, էս երկրագնդի վրա համենայն դեպս ես չկինամ։ Հեսա ցույց տամ, թո հմեն համոզվեն։ Ու մարդկանց պիտակավորումը կկպցնա քու կնիկ, ով իրա էտա քիշաս են խոսխանձելու վախտերդ, էտա մազերի օրանքից էսա ուճիլ կոներ, չտցուցեր, եթե նկարող չներ, գցեր իրա բերան, չոգես, ականջի կեղտնականեր, չէ՞, հեսա ցույց տամ, հələ տու, հələ տու տենամ, հələ մի ասերա, մի րոպե, հələ, մի րոպե, հələ տեղ շեթակ, էլի, պարոն Փաշյան, պլյուս տենամ ստես, հələ մի րոպե, Մերի մորևուն, փաստով, էսի ո՞վ ա։ Էսի բանն էր, չէ՞։ Պարոն Փաշյան, ճանաչար ով էր։ Խա՞։ Ճանչցար։ Աշոտիկի մայրն։ Էտա որ մարդկանց անուն ա կդնա, դրան հելել ես, գցել ես երեխեքին մորոժնյակ բաժնես։ Հələ մի րոպե, էլի։ Մի քիչ հանգիստ, աղջիկ ջան։ Հասկացանք, Արսեն չկռնա։ Քեզ տիրություն արա, հասկացանք, դուրդ կալմա։ Էտա Արսեն Թորոսյանի կնիկն է, էլի։ Չոգես։ Էն մալա կաշխատի իրա շրթունքներով։ Վերջը։ Քու երեխաների մորն ասա, էս գշերվա կես քու գուխլարկն եմ դրել էլի, պոպոկ պնդուկ ծախողի։ Քու երեխաների մորն խամոզա, ասա, աղջիկ ջան, чья бы корова ни мычала, твоя бы молчала։ Ես կխասկնամ քու էտա, յանի ուզում ես քեզի հանգիստ ցույց տաս, չոգես, որտեվ դաժե քեզ հավատացող հայերն հմեն սենց մի հատ իրանց խլին քաշեն ներս, հետո կարտա բերեն, բերեն առաջ ու կխոռոփեն քո վրեն։ Էտա որ են կոֆեի էր հրավիրում, հա, զոնտիկի, զոնտիկ էիր բռնում։ Արդեն մարդիկ համարյա բոլորը հասկանում են, որ դու ուղղակի քնձղ կապիտուլյանտ ես։ Դու այնքան մանրապճեղ ես, մեծագույն անկոտրելի Նիկոլ Փաշյան, այնքան մանրապճեղ ես, որ դրել ես, գրառում ես արել, որ իմ էջում լայքերի քանակը պակասել ա։ Լայքը մեռես դու, պարոն Փաշյան։ Խա՞։ Էլա կսեմ, ուրիշ բան չի աշխատեմ քո մոտ։ Էն գոմիկ Ռուստամն թուղթուգիր արե։ Մատովը դրա փմբուկի հետ մեկ-մեկ խաղա, պարոն Փաշյան։ Էդի ղզղները Անգելա Սաղիճանին։ Կրթվել է նորաձև է։ В общем, լավ։ Թորոսյան Արսենի կնիկն ինձ արդեն թարս ա նայում։ Էդ համ ես էս աղջկան մի հատ բավարարեմ, հա, որ հաջորդը Մանվել Սարգսյանի կնիկն է դռան կողը կայնած։ Մենք ենք տերը մեր երկրի։ Կապի մեջ, Одноклассников։